Բարեկո հարգելի բարեկամներ, ես Արամ Կարսյանն եմ եւ դուք դիտում եք Հաստոմ հաղորդաշարը, որը սկսվում է հենց հիմա։ Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, ես Արամ Կարսյանն եմ եւ դուք դիտում եք Հաստոմ հաղորդաշարը, այո ինչու ոչ, հիմա ձեր iPhone-ներով, iPad-ներով կամ որևէ համակարգիչով կարող եք այցելել aramkarsyan.com եւ այնտեղ սխմելով search like an agent կոչակը դուք վարկենական կարող եք նայենք այդ տները, ինչ որ մենք agent-ներս եւ broker-ներս ենք տեսնում, ինչ է տարբերությունը այս համակարգչի եւ մնացած համակարգչերի որ գիտեմ ինտերնետի վրա շատ են, սա կապված է ամիջապես մեր agent-ների, broker-ների սիստեմի հետ, եւ սա ինչ որ շուկայում փոփոխություն է կատարվում, դուք ամիջապես կարող եք տեսնել, այցելելով aramkarsyan.com, այնտեղ դրեք ձեր պարամետրները եւ հատուկ ձեզ email կուղարկվի եւ իհարկե վարկյանական դուք կարող եք մտնել եւ դնել որ շրջանում եք տուն մանգալիս եւ ինչ գնի եք տուն փնտրում եւ ինչ տեսակի տուն եք փնտրում եւ իհարկե քանի ննջասենյակ, քանի բաղնիկ եւ այդ մանրամասնությունները ամեն ուժը տվել ենք ձեզ, որպեսզի կարողանաք search like an agent, կարողանաք որպես agent մտնեք եւ նայեք այն տները, ինչ որ մենք agent-ներս եւ broker-ներս ենք տեսնում, ուստի այցելեք aramkarsyan.com եւ այնտեղ search like an agent. Իսկ հիմա, ինչպես գիտեք, այս փոքր դատարից հետո պետք է վերադառնանք եւ պետք է խոսենք ընդհանուր անշարժ գույքի նորությունների մասին։ Մնացեք մեզ հետ։ Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, ես Արամ Կարսյանն եմ եւ դուք դիտում եք Հաստոմ հաղորդաշարը, արդեն ինչպես գիտեք 6 տարուց ավել է վերում ենք ձեզ այս հաղորդաշարը, որպեսի դուք որպես ինվեստորներ կամ ներդնողներ, եթե ուզենաք որևէ գործարքի մեջ մտնել անշարժ գույքի կամ ֆինանսավորման հետ կապված, կարողանաք ճիշտ եւ ինֆորմացված որոշումներ կայացնել։ Ինչ է սպասվում այս շաբաթ կամ այս տարի անշարժ գույքի հետ, դրա մասին պետք է խոսենք եւ ինչպես գիտեք, taxi season-ն է, property tax-երը մինչեւ ապրիլի 10-ը պետք է վճարեք եւ պետք է խոսենք թե տանկնորդները ինչ պետք է անեն իրենց tax-երը file անելուց, որ վերջի օրը ապրիլի 15-ն է, պետք է խոսենք դրա մասին եւ հատուկ հայտարարություն ունենք մեր տանտերերին, ովքեր վարձակալներ ունեն, շատ ուրախալի լսեք, շատ կարևոր նորություն է, որպեսի ավելի տեղյակ լինեք թե ինչ վտանգներ կան շուկայում։ Եվ իհարկե պետք է բերենք ձեզ այս շաբաթվա գեղեցկուհին, որ դեռ շուկայում չէ, շատ շուտով գալիս է Glendale-ում, condominium ունենք, որ շատ շուտով շուկա է մտնելու, դեռ շուկայում չէ։ Եվ իհարկե պետք է բերենք ձեզ նորություններ,
ինչ է կատարվում ֆինանսավորման եւ իհարկե interest rate-երը ինչ եղան այս շաբաթ, գիտեմ բոլորդ անհամբեր սպասում եք։ Այս եւ ավելին այցելեք aramkarsyan.com, մի քիչ հետո կգանք եւ կվերադառնանք կխոսենք դրա մասին։Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, ես Արամ Կարսյանն եմ եւ դուք դիտում եք House to Home հաղորդաշարը։ Ինչ է սպասվում անշարժ գույքի այս գարնանային շրջանում, շատ արդեն զգում ենք, տաք շրջանը սկսվում է, ինչ է դա նշանակում, որ դեռ պաշարը քիչ է, ծախոտների պաշարը քիչ է եւ գնորդները պահանջը շատ եւ դա իհարկե սպասում է, որ նորից սկսվելու է տանգների բարձրացումը, մի քիչ ավելի արագանա եւ իհարկե որպես գնորդ, եթե խոսեմ ձեզ հետ, ինչ է պետք այսօր, նախ շատ կարեւոր է tax-երի մասին խոսալուց, ինչպես գիտեք, սա tax season-ն է, եթե մտածում եք շուկա մտնեք եւ տուն գնեք, անպայման մինչեւ ձեր tax-երը file անելը IRS-ի հետ կապնվեք մեզ հետ, եկեք իրար հետ նայենք, թե ինչպես եք ֆայլ անելու 2015 թիվը մեր խորհուրդները կտանք, որ եթե մի քանի ուղումներ պետք է արվի, դա շատ ավելի լավ է, մինչև ֆայլինգ անեք եւ ոչ թե ֆայլինգ անելուց հետո, որտեղ դա շատ ավելի դժվարացնում է գործը, դա իմ խորհուրդն է։ Իհարկե, եթե դուք մտածում եք մտնեք շուկա, առաջ շուկա մտնելուց ամեն հաղորդման սա ձեզ հիշեցնում եմ, շուկա մի մտեք, մինչև loan approval-ը չունենաք, եթե ֆինանսավորումով եք առնելու ձեր տունը, շատ կարևոր է, որ այդ ֆինանսավորումը արդեն approval-ը ունենաք, նոր մտնեք շուկա, որպեսզի նախ իմանաք ձեր ինչ գնի տուն կարող եք առնել, ինչքան down payment եք դնելու եւ ինչ ծախսերի դիմաց եք կանգնելու, որտեղ ծախսեր կան, բացի down payment-ից ծախսեր ունեք, որ պետք է տեղյակ լինեք եւ ընդհանրապես դա շատ ավելի լավ է սկզբից իմանաք, քանց թե offer-ը գրեք, մտնեք escrow եւ վերջում այդ գումարը, երբ որ պետք է տանեք escrow, որպեսզի փակեք escrow-ն եւ տունը փոխանցվի ձեզ, անակնկալի առաջ չկանգնեք։ Դա շատ կարեւոր է, եթե հարցեր ունեք, հեռաձայնեք 818-275-5115 հեռախոսահամարով եւ ինչպես ասեցի, սա տունը վաճառողների շուկա է դեր, քանի պաշարը քիչ է, պահանջը շատ, սա ղեկը մեր տան վաճառողների ձեռքն է եւ իրենք են ղեկավարում ամբողջ շուկան, եւ եթե տուն ունեք եւ ուզում եք իմանալ ինչ արժի այդ տունը որպես տանտեր, այցելեք aramkarsyan.com, այդտեղ հատուկ գործիք ենք դրել ձեզ համար, տանտերերի համար, եւ Price My Home կոճակը սխնելով, որը Search Like an Agent կոճակի կողքն է, 3 քայլ կատարելուց հետո
վարքյանական ձեզ կարող ենք ռոպեների ընթացքում կարող ենք ձեզ հատուկ ռիպորտ ուղարկենք, շատ գեղեցիկ ռիպորտ է, շատ եւ կարող եք շատ բան իմաց տանտեր դառնալ, որպեսի իմանաք թե ձեր շրջանում ինչ է կատարվում եւ եթե մտածում եք ձեր տունը վաճառեք, անպայման կապնվեք մեզ հետ, մեր 1.5% special-ը դեռ շարունակում է, դա մեր service fee-ն է, մանրամասնություններ կան, դրա համար կարող եք հեռաձայնեք 818-275-1115 հեռախոսամարով եւ սիրով կօգնենք ձեզ։ Հիմա նայեք այս մեր գլենդելի գեղեցկուհին, երկու ննջասենյակ, մեկ բաղնիկ դեռ շուկայում չէ, մոտ 900 քառակուսի ոտ եւ շատ արտակարգ գլենդելի շրջանում է, ուստի մնացեք մեզ հետ, կվերադառնանք եւ կշարունակենք։Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, ես Արամ Կարսյանն եմ եւ դուք դիտում եք Host Home հաղորդաշարը։ Իհարկե, ինչպես տեսակ, մեր գլենդելի գեղեցկուհին դեռ շուկայում չէ, կանդոմինիում է սա, գնի համար հեռաձայնեք, մանրամասնությունների համար հեռաձայնեք 818-275-1115 հեռախոսամարով եւ իհարկե, ինչ է նշանակում, երբ որ ասում եմ դեռ շուկայում չէ, դա նշանակում է ուրիշ էջենտների եւ բրոկերների հետ դեռ չենք աշխատում։ Եվ իհարկե մանրամասնությունների համար, եթե կարիք ունեք, հեռաձայնեք մեզ, սա մեր հեռուստադիտողների համար է, եթե մեզ հավատարիմ հետևում եք մեր եւ register եք եղել search like an agent, տուն եք փնտրում, սա ձեր առիթն է, իմիջայլոց այցելելով aramkarsyan.com, այնտեղ կարող եք coming soon կոճակը սխմել եւ այնտեղ այդ property-ի ամեն information-ը կլինի շուտով։ Եվ եթե հարցեր ունեք, հեռաձայնեք 818-275-1115 հեռախոսամարով։ Հատուկ սեգմենտ ենք սկսում այն տանտերերի համար, ովքեր իրենց տունը վաճառելու են կամ մտածում են շուկա դնեն, մենք արդեն ունենք պատրաստի հաճախորդներ, իհարկե մի քիչ հետո դա պետք է ցույց տանք, մանրամասնությունները ավելի պարզ կլինի, ունենք Burbank Glendale-ում Condominium Townhouse-ը փնտրվում 500-550,000 մեծ down payment է դրվելու 250,000 եւ արդեն loan-ը իրենց պատրաստ է, ունենք հաճախորդ, որ տուն է փնտրում, սա cash buyer է, ամենը cash-ով պետք է առնեն 450-500,000 փոքր տուն են ուզում եւ North Hills, Granada Hills-ի մեջ, եթե տուն ունեք, անպայման հեռաձայնեք մեզ, կխնայեք դրան մեր հետ վաճառելու, մեր ծառայությունը օգտագործելու եւ արդեն պատրաստի գնորդը այդտեղ է, պատրաստ է քաշով գնելու եւ ունենք գլենդելում, եթե գլենդելում մինչեւ 1.5 միլիոն տուն ունեք, 1.5 միլիոն արժեքով տուն ունեք, կապնվեք մեզ հետ, նորից ունենք գնորդ լրիվ քաշով, պատրաստ ենք ծանոթացնել եւ այդ գործարքը կատարել ձեզ հետ։ Ուրեմն գլենդելում 1.5 միլիոնի, եթե տուն ունեք, կապնվեք մեզ հետ, քաշ գնորդ ունենք, North Hills, Granada Hills-ում, եթե
տուն ունեք եւ վաճառելու եք, կապնվեք մեզ հետ, ունենք 450-ից մինչեւ 500,000 cash գնորդ եւ Burbank-ում եւ Glendale-ում townhouse կամ condominium հաճախորդ ունենք, որ մինչեւ 550,000 կարող են գնել եւ 250,000 down payment-ով եւ loan-ը իրենց պատրաստ է, արդեն approved է, դա շատ կարեւոր է։ Եվ մեր loan approval-ները իրական loan approval են, ոչ թե ուղղակի թուղթ ունենք, այլ ես անձամբ զբաղվում եմ այդ հարցով, օգնում եմ իրենց, որպեսի underwriter-ի հետ արդեն այդ գործարքը կատարված է, դա նշանակում է իրենց, իրենք պատրաստ են շուկա մտնելու, իրենք պատրաստ են, որ ոչ մեկի ժամանակը չվատնենք եւ որպես տան գնորդ ձեզ խորհուրդ եմ տալիս, որ այդ քայլը, եթե ֆինանսավորումով եք տուն առնելու, այդ քայլը ձեր առաջի քայլը լինի եւ իհարկե կարող եք aramkarsian.com այցելելով այնտեղ search like an agent-ը մտնեք, register լինեք, ծանոթանաք այն շրջանի տանգների հետ, որոնք որ դուք եք ուզում եւ իհարկե ձեր ֆինանսավորումը արդեն այդ ընթացքում կարող եք պատրաստեք, որպեսզի դուք լինեք պատրաստի տան գնորդ։ Ուստի այս փոքր դադարից հետո կվերադառնանք եւ հատուկ հայտարարություն ունենք այն տանտերերին, ովքեր որ վարձակալներ ունեն։ Ուշադիր լսեք, խնդրում եմ, սա շատ կարևոր հայտարարություն է։ Մնացեք մեզ հետ, կվերադառնանք եւ կխոսենք դրա մասին։ Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, ես Արամ Կարսյանն եմ եւ դուք դիտում եք Հաստոմ հաղորդաշարը։ Ինչպես խոստացանք, ուզում խոսեմ մեր այն տանտերերի հետ, ովքեր որ tenant-ներ ունեն, landlord են, վարձակալներ ունեք, արդեն երկրորդ դեպքն է, իմ մոտ են գալիս հաճախորդները, հատուկ ինչ որ մի խումբ կա, որ կենտրոնանում են տան տերերի վրա, որպես վարձակալ գալիս մտնում են, շատ զգուշ եղեք, ում եք վերցնում որպես վարձակալ եւ խնդրում եմ background check արեք, մտնում են շատ բարեհամբույր ձևի մոտենում են եւ հետո վարձը սկսում են չվճարել եւ հետո տան տիրոջը դատի են քաշում եւ ահագին դրամի խնդիրներ են գալիս մեջտեղ եւ կարող են ձեր equity-ն, ձեր դիզած այդ գանձը այդ ամեն ինչը վերցնել ձեր ձեռքից, խնդրում եմ շատ զգուշ եղեք, background check-ը կարևոր է, երբ որ tenant եք վերցնում, կապ չունի ով է, ինչ ազգ է, իհարկե այդպեսի խնդիր չկա, ամեն ինչից էլ ամենից սպասելի է, բայց խնդրում եմ որպես տանտերեր մի քանի $100 թեկուզ փաստաբանի միջոցով մի խնայեք, background check արեք, տեսեք թե արդյոք իրենք առաջ դատերի մեջ եղել են թե չէ, eviction ունեցել են թե չէ, եւ շատ կարեւոր է որ կարողանաք ձեր lease agreement-ը ճիշտ պատրաստեք եւ ճիշտ քայլերով առաջ գնաք, որովհետեւ դուք էլ որպես տանտեր վարձակալին օրենքով պետք է disclosure-ներ տաք, պետք է ստորագրեն իրենք, որպեսի հետագայում չկարողանան ձեզ դժվարություն պատճառել, դա շատ կարեւոր է, հարգելի բարեկամներ, սա ուղղակի զգուշացնում եմ, իհարկե այս երկու դեպքը որ պատահել է մեզ, արդեն մենք օգնում ենք իրենց, որպեսզի այդ եւ անգամ այս երկրորդ տանտերը որ եկավ մեր մոտ, արդեն
իրենք այդ բանի մեջ էին եւ ահագին դրամի լասուտ եւ չգիտեմ որը թռնիի մոտ էին գնացե միած ստից բանի համար 200,000-ի դատը արդեն settlement-ի էին ուզում գնալ, ուզում էին այդ հարցը փակել, իհարկե մեր փաստաբանի միջոցով փորձում ենք այդ գումարը ջնջենք կամ նվազեցնենք ինչքան հնարավոր է, ուստի ավելի ճիշտ է, որ սկզբից ճիշտ գործը անեք, մի քանի $100 մի խնայեք, background check արեք, իմացեք ով է ձեր դիմաց, ում հետ եք գործ անելու, սա ուղղակի իմ խորհուրդն է, ուղղակի ուզեցի ասեմ, որպեսզի զգուշ լինեք եւ այդպիսի քաշքշուկների մեջ չմտնեք։ Իսկ հիմա գիտեմ բոլորդ անհամբեր սպասում եք, թե interest rate-երը ինչ եղան, հիմա նայենք, կվերադառնանք եւ կխոսենք քիչ դրա մասին։ Այս հապատվա interest rate-երը հիմնված Freddie Mac-ի website-ի ապրիլ 7, 2016 թվականին National Average-ը ամերիկայի մասշտաբով 30 տարին փակվեց 3.59%, 15 տարվա ֆիքսված interest rate-ը փակվեց 2.88% եւ 5 տարվա ֆիքսված interest rate-ը փակվեց 2.82%։ Եվ եթե այս ամերը համատմենք անցած շաբաթվա հետ, տեսնում ենք, որ բավականին interest rate-երը ցածիչան այս շաբաթ, եւ իհարկե համատելով անցած տարվա հետ, տեսնում ենք, որ interest rate-երը շատ ավելի բարելավ վիճակի մեջ են։ Ուստի եթե հարցեր ունեք, հեռաձայնեք 818-275-5115 հեռախոսահամարով։Դե ինչ հարգելի բարեկամներ, ինչպես տեսաք, interest rate-երը շատ արտակարգ վիճակի մեջ են եւ սա իհարկե ավելի է տակացնում շուկան, ինչպես ասեցի, պաշարը քիչ է, եթե մտածում եք ձեր տունը վաճառեք, ձեր մտքինը անպայման կապնվեք մեզ հետ, 1.5% special-ը դեռ շարունակվում է, 1.5%-ով կվաճառենք ձեր տունը, իհարկե սա երբ որ 100,000-ների մեջ է քաշվում, 2.5 կամ 1% խնայելը դա հազարներ է կազմում, կապնվեք մեզ հետ եւ սիրով կօգնենք եւ դա ոչ մի ձեւով չի զիջում մեր ծառայության որակը կամ ինչ որ որ ձեզ առաջարկում ենք, մենք ձեզ շատ ավելի շատ ենք առաջարկում, քան ստե շուկայի մյուս մեր կոլեգաները։ Իհարկե, եթե հարցեր ունեք, հեռաձայնեք 818-275-5115 հեռախոսահամարով կամ այցելեք aramkarsyan.com, եթե ուզում եք իմանալ ձեր տունը այսօր ինչ արժի, կարող եք այցելելով aramkarsyan.com այնտեղ սխմեք search like an agent կոճակը եւ ռոպեների ընթացքում շատ գեղեցիկ եւ մանրամասը report կուղարկվի ձեզ email-ով, որպեսզի կարողանաք տեսնել, թե ինչ է կատարվում ձեր շրջանի մեջ եւ իհարկե ամեն շաբաթ ձեզ վերում ենք այս հաղորդումը, որպեսզի ավելի բանիմաց եւ տեղեկացված ինվեստորներ լինեք, կապ չունի տուն ունեք կամ նոր եք ուզում տուն գնեք, մենք ձեզ տեսնում ենք որպես ինվեստորներ, որովհետեւ սա ամենամեծ investment-ն է, որ կարող եք ներդնումն է, այդ խոսքն է իմ անգալիս, ներդնումն է, որ կարող եք կատարեք ձեր կյանքում եւ մենք դա շատ լուրջ ենք ընդունում եւ եթե հարցեր ունեք, հեռաձայնեք 818-275-5115 հեռախոսահամարով։ Դե ինչ հարգելի բարեկամներ, մոտեցանք մեր ավարտին, հաղորդման ավարտին, մենք պատրաստ ենք պատասխանելու ձեր որևէ անշարժ գույքի կամ ֆինանսավորման հարցերը, հեռաձայնեք մեզ, սիրով կպատասխանենք ձեզ, այցելեք aramkarsyan.com, ձեզ առաջարկում ենք ձրիաբար գործիքներ, այնտեղ կարող եք որպես գնորդ search like an agent կոճակը սխմեք, register լինեք եւ ծանոթանաք ինչ է կատարվում շուկայում եւ իհարկե եթե ուզում եք իմանալ ձեր տունը ինչ արժի այսօր եւ մտածում եք ձեր տունը վաճառեք, նորից ձրիաբար գործիքը կարող եք օգտագործեք այցելելով aramkarsyan.com եւ price my home կոճակը սխմեք եւ այնտեղ register լինեք, հատուկ report կուղարկենք, կկապնվենք իրար հետ եւ իհարկե ձեզ կհասցնենք ձեր նպատակին։ Դե ինչ հարգելի բարեկամներ, ինչպես ասացի, մոտեցանք մեր ավարտին, հաղորդման ավարտին եւ շնորհակալ ենք, որ նորից այս շաբաթը ընդունեցիք մեզ ձեր հյուրասենյակները, մենք պատրաստ ենք ձեզ օգնելու շաբաթը 7-որ 24 ժամ, կարող եք հեռաձայնել 818-275-5115 հեռախոսահամարով, բարի գիշեր եւ կտեսնվենք հաջորդ շաբաթ օրը ժամը 7-ին։